Քանի որ այսօր շատ խոսեցինք հայկական ֆուտբոլից, կարելի ասել հայկական ֆուտբոլից շատ բողոքեցինք, բայց բավականին շատ հույսեր ունենք ապագայի նկատմամբ։ Այդ իսկ առթով այսօր այստեղ ենք հրավիրել մի շատ տաղանդավոր տղայի՝ Ուրարտու մանկապատանեկան ֆուտբոլային ակումբի եւ Հայաստանի ֆուտբոլի U14 հավաքականի ֆուտբոլիստ Արմեն Արաքելյան։ Բարի եք Արմեն ջան։ Արմեն ջան, ինչպե՞ս ես։ Լավ, մերսի, դուք։ Շատ լավ, մենք էլ ենք լավ, քո մասին շատ բաներ ենք լսել։ Դու 13 տարեկան ես, ուզում եմ այս 26 տարեկան ձյաձային ասես, թե իր կես տարիքում ինչ հաջողությունների ես հասել ֆուտբոլում։ Սկզբից խաղացել եմ Հրազդանի թիմերում, թիմերից մեկում, հետո ակադեմիայում, այնուհետև գնացել եմ Ուրարտու ու հրավիրվել եմ 14-երի հավաքական։ Շնորհակալ եմ բոլոր մարզիչներին։ Ծափարենք մեզ։ Ծափարենք Արմենին, ճիշտ ես անում, որ շնորհակալ ես քո մարզիչներին, բայց մենք լսել ենք, որ դու գրանդ ակումբներից առաջարկներ ունես։ Խնդրենք, որ պատմես դրա մասին, որպեսզի բոլորը իմանան, ինչ ակումբների մասին է խոսքը, ինչ առաջարկների մասին է խոսքը, ինչ հեռանկարներ կան։ Իսպանիայում եմ խաղացել, Բարսելոնայում, Մարսելի Օլիմպիկում, Ֆրանսիայի։ Հիմա պետքա գնամ Պորտուգալիա, այնտեղ եմ հրավիրվել։ Այնտեղ եմ թիմերում։ Միրոպ, սենց կամած ասում ենք առաջ, բայց եկեք ֆիքսենք, մարդը խաղացել է Բարսելոնայում։ Արմենը գրում է վերապատրաստումների Բարսելոնայում, Պորտուգալիայում, այլ որտեղ։ Մարսելի Օլիմպիկում։ Մարսելի Օլիմպիկում։ Այնտեղ դու անցել ես պարապմունքներ, վերապատրաստում, թե ինչ համագործակցության։ Այնտեղ անցել եմ այդ մարզումներ, ինձ այնտեղ հավանել են, խնդիրների պատճառով չեմ կարողացել այնտեղ անցկացնել։ Այսինքն շատ հնարավոր է, որ դու Պորտուգալիայում կամ Իսպանիայում կամ Ֆրանսիայում շատ մոտ ժամանակներս արդեն սկսես քո տարիքայինների մեջ հանդես գալ։ Կա այդպիսի հնարավորություն։ Այո։ Հրաշալի է, իսկ ինչ գծում ես խաղում դու։ Ես խաղում եմ հարձակվող, ձախեզրային հարձակվող։ Ձախեզրային հարձակվող։ Ձախլիկ ես։ Միշտ հաստատ ես խաղում ստեղ Հայաստանում։ Ներվանանում ես, բայց եղել է, որ երկրորդ նստեսը որ գժվում ես, չէ՞, դու նստեցիք, մծրեք գոլ անեմ։ Չէ, ես օրնակ տենց անում եի, բայց բուֆետում։ Մծրեք ուտեմ, պերաշկի ուտեմ։ Արմեն ջան, շատ լավ, հիմա դու Պորտուին պետք է անցնես պարապմունքներ, ու շատ հնարավոր է, եթե քեզ լավ դրսևորես, եթե քեզ հավանեն, հենց միանգամից այս տարիքում էլ հնարավոր է, որ քեզ այդ պայմանագիր կնքեն, որ չիպոր դրամատրված ես։ Դա ծափարեք ես տղային, ով ունի շատ մեծ պերսպեկտիվա, հայերեն ինչպես է այդ բառը, շատ մեծ պոտենցիալ, շատ մեծ պոտենցիալ ունի հասնելու մեծ բարձունքների, իսկ դու Հայաստանի բոլոր ֆուտբոլիստերին անգիր գիտես։ Հայաստանի հավաքականի։ Հավաքականի, հա, մասնագիտ եմ։ Նորացի, նոր նախատեսել։ Լավ, եթե ապագայում, դու հայտնվես ինչ-որ գրանդ ակումբում, արդեն մեծ տարիքում Հայաստանի հավաքական գալու ես։ Այո։ Ա քեզ պետք է։ Գնա Ֆրանսիայից Ֆրանսիա։ Ավելի հավաքականի տղերքին կանչես ընդեր։ Դու գիտես ոնց կուրախանան, որ գան վերապատրաստումների Ֆրանսիա։ Շատ լավ, Արմեն ջան, ունես սիրած թիմ, ունես սիրած ակում կամ հավաքական։ Այո։ Ով է սիրածս հավաքականը։ Հավաքականը։ Սիրածս հավաքական տենց բացի Հայաստանից։ Սիրածս թիմ ունեմ, սիրած թիմ ունեմ։ Որ թիմ է։ Բոլորն էլ շատ ուժեղ են, բայց նախընտրում եմ Բարսելոնա։ Բարսելոնա։ Հելի գոր, հելետան։ Մենք Ռեալի երկրպագուներ ենք, այլ ասել, չնայած ես Բարսելոնա էլ եմ սիրում։ Ռեալն է ուժեղ թիմ։ Լավնա, չէ՞։ Չի կարելի թերագնահատել։ Լավ, Արմեն ջան, եթե այնպես ստացի, որ դու քո կարիերան սկսես, պրոֆեսիոնալ կարիերան սկսես Պորտուում, ամեն դեպքում այսպես մտքիդ մեջ նպատակ ունենալու ես, որ տեղափոխվես կապտա նռնագույների կազմ։ Այո։ Դա է նպատակը։ Պետք է աշխատանք։ Օկեյ, 10-16 տարիներ հետո տեսնենք, թե կուս Բարսելոնայում մենք այդ ժամանակ սիրել կտաս այդ ակումբը մեզ։